Նախագահ Սերժ Սարգսյանն ապրիլի 27-ին աշխատանքային այցով Լոռու մարզում էր։ Նախագահը եղավ Վանաձորի Gloria Sartis կարի ֆաբրիկայում։ Հանրապետության ղեկավարին ներկայացվեցին ֆաբրիկայում իրականացվող աշխատանքներն ու հետագա զարգացման ծրագրերը։ Իտալական Sartis ընկերությունը ցանկություն հայտնեց Հայաստանում ընդլայնելու իր գործունեությունը, եւ այդ պատճառով մենք դիմեցինք նախագահին նախորդ անգամ, մենք փոքր մի շարտադրություն ունենք, բացատրեցինք, որ այսպիսի ցանկություն ունեն, իտալացիները մեծ արտադրություն են ուզում ներդնել, կառուցեն Հայաստանում, տեխնոլոգիաներ բերեն, սակայն շենքային պայմանների հարց կար, եւ նախագահի օգնությամբ, միջնորդությամբ վարկերից կարողացանք օգտվել, մատչելի լավ երկարաժամկետ վարկեր տվեցին, եւ մեկ ու կես տարու ընթացքում վերանորոգեցինք, ամբողջությամբ կառուցեցինք այս արտադրամասը, եւ արդեն 3 ամիս է, 2 ու կես ամիս է արդեն գործարկել ենք, եւ հիմա կոնկրետ աշխատում ենք մինչեւ 600 մարդ։ Սերժ Սարգսյանը հանդիպումներ ունեցավ Տաշիրի Ստեփանավանի Սպիտակի քաղաքային եւ գյուղական համայնքների ընտրողների հետ։ Մեզնից յուրաքանչյուրը կարող է իր առաջ բարի նպատակ դնել եւ իրականացնել, հասնել այդ նպատակին։ Պարզապես մեզնից յուրաքանչյուրը պետք է երազի ու ձգտի, որի այդ երազն էլ իրականություն դարձնի։ Այսպիսին է նաև Հայաստանի հանրապետական կուսակցության մոտեցումը։ Մենք Հայաստանն ենք, ուրեմն մեր բախտը արդեն բերել է, ուրեմն մենք արդեն իսկ բախտավոր ժողովուրդ ենք։ Մենք բոլորս Հայկ Նահապետի եւ Հովհաննես Թումանյանի, Վարդան Մամիկոնյանի եւ Վիկտոր Համբարձումյանի հպարտ ժառանգներն ենք։ Մենք ուժեղ եւ պաշտպանված Հայաստան ենք յուրաքանչյուրի համար։ Այդպես միշտ չի եղել։ Այս հայրենիքը ստեղծել ենք մենք բոլորս միասին, ամեն մեկը իր տեղում։ Սերժ Սարգսյանի հերթական գործնական աշխատանքային կանգառը Լոռու մարզի Արևաշող համայնքում էր։ Այստեղ նրան դիմավորեցին ավանդական աղուհացով։ Սերժ Սարգսյանն Արևաշողում մասնակցեց երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանամուտի արարողությանը։ Այցելեց Արևաշող համայնքում բնակարանամուտը տոնող Թաթևոսյանների ընտանիքին պատկանող նորակառույց տուն։ Թաթևոսյանների ընտանիքից բացի բնակարանների հավաստագրեր ստացան նաև Արևաշողի ևս 28 ընտանիքներ, իսկ նույն օրը արդեն ավելի ուշ Լոռու մարզի եւս 13 համայնքների 170-ից ավելի ընտանիքներ։ Սերժ Սարգսյանն ապրիլի 27-ի այցը Լոռու մարզ ավարտեց Վանաձորում, վանաձորցի ընտրողների հետ հանդիպումով։ Հանդիպումը կայացավ Հայքի հրապարակում։ Նա ներկայացրեց հանրապետական կուսակցության նախընտրական ծրագիրը եւ կոչ արեց ակտիվորեն մասնակցել մայիսի 6-ի ընտրություններին։ Նաինե Մաթևոսյան, Մարինա Անդրեասյան, Կորյուն Ասլանյան, Միքի Ռուստանգերություն։